Լուրերի թողարկման շրջանակում այժմ վերլուծությունների ժամանակն է եւ մեր տաղավարում է Արմեն Չիբուխչյանը, բարև ձեզ Արմեն։ Բարև ձեզ։ Երևի թե այսօր վերլուծությունները նախ եւ առաջ վերաբերվեն JD Vance-ի Բաքու այցին։ Այո, բայց JD Vance-ի այցի վերջում այսպես ասում եմ մի քիչ տխուր տպավորություն ստեղծվեց այս ցեղասպանության գրառման հետ կապված ըստ էության JD Vance-ը այսպես ամեն ինչը այսինքն ըստ էության փոխվել է գրառումը X-ում սկզբում ցեղասպանության բառը չնայած իրենք հիմա ասում են որ դա գրառումը չի եղել եւ այլն փոխեցին դրեցին այլ գրառում որտեղ այսինքն թողեցին աշխատակազմի գրառումը դրեցին այո սա նշանակում է որ այսինքն ինչ որ արձագանք է եղել եւ իրենք փոխել են բարդ աշխարհ քաղաքական խաղ են ընդհանրապես տեղի ունենում մեծ հաշվով այսպես ասեմ Ամերիկան չպետք է ասենց հարցերում զիջի, հա գլոբալ մենք իրենք ասում են որ ինքը ասեց որ վարչապետի խնդրանքով եմ գնացել դա էլ ավելի շատ նման էր ոնց որ պատճառաբանության, չէ, ասենք մի տեսակ Այսպես ասեմ, սա չի կարող աննկատ անցնել այն իմաստով, որ կարծում եմ այդուամենայնիվ ինչ որտեղ զիջում էր թուրքերին, հա, այս իմաստով որ արվեց դա, բայց սա չի կարող աննկատ անցնել այն իմաստով, որտեվ իրենք այսպես զգում են իրանց ուժը, որ ինչ որ բան այս ձևերում կարելի է Միացյալ Նահանգներին օրինակ համոզել հետ փոխել եւ այլն, հա։ Այդուամենայնիվ մենք պետք է հասկանանք, որ այս որտեղ Ամերիկան էլ օֆիցիալ ճանաչել է ցեղասպանությունը, ոչ միայն Հայաստանի պրոտոկոլով ինքը պետք է այցելի, այլ նաև ուրեմն իրենք Այս դա է ուզում ասել, խնդրանքը այնքան էլ էական չի, որովհետև այս դեպքում այո ձեր ասած պրոտոկոլով իհարկե, սա մի տեսակ այդ էլ եմ ասում մի քիչ պատճառաբանությունը ավելին ասեմ, իմ մոտ տպավորություն ստեղծվեց ավելի շատ որ սկզբից JD Vance-ը հատուկ գնաց ցեղասպանության ամերիկացիները, եթե դուք նկատեք, ով որ գալիս է, անգամ զինվորականները գնում են։ Եվ այնքան դեմոնստրատիվ, օրինակ ինչ որ պատվիրակություն Կանզասից որ գալիս է, կարա չգնա, հասկանում եք։ Իրենք դա գնում են եւ մեկը չի, երկուսի չի, ով գալիս է գնում է։ Եվ սա խոսում է այն մասին, որ իրենք այդ հարցը ուզում են պահեն, դիվանագիտական իմաստով ուզում են պահեն։ Այսինքն մեկը էլի ցույց տվեց, որ գնացել է, բայց ցեղասպանություն բառից խուսափեց։ Սա այսպես ասեմ, դուրեկան չի եւ պրոբլեմատիկ է, այսպիսի բաները ուշադրություն գրավում են ամեն դեպքում, բայց պետք է հասկանանք ինչա տեղի ունենում Ադրբեջանում։ Ընդհանրապես ես մի հետաքրքիր բան ասեմ։ Այս այցը ավելի շատ հարցեր է բարձրացրել JD Vance-ի, քան պատասխաններ են ստանում։ Խաղը ավելի է բարդանում ըստ էության։ Այս պահի դրությամբ ինչա հայտնի, այս պահի դրությամբ Ուրեմն JD Vance-ը Ադրբեջանում ստորագրեց ռազմավարական փաստաթուղթ Ադրբեջանից, որը իրենց ասելով 6 ամիս մշակվել է։ Կատերների հարցն է այդ, այսինքն փոքր նավակների մասին է խոսքը, որը ըստ էության մեզ չի վերաբերվում զենքի իմաստով։ Ականազերծման հետ կապված տեխնոլոգիաներն այդ իմաստով հա հիմա եկեք հասկանանք ընդհանուր եթե մենք վերցնում ենք ընդհանրապես այդ ասուլիսի մթնոլորտը ինչեր կատարվում ասեմ ձեզ իրականում այդ ժպիտների հետևում երևում է որ այնտեղ ինչ որ ակտիվ բաներ է կատարվում Ադրբեջան գնացել է երկու պատվիրակություն շատ մինչև JD Vance-ի այցը այնտեղ բավականին հետաքրքիր զարգացումներ են տեղի ունեցել Եվ առաջի պատվիրակությունը դա ԱՄՆ-ի պալատի պատվիրակությունն էր, ուրեմն եւ երկրորդը Ամերիկայի հրական համայնքների պատվիրակությունն էր, որը գնացել էր Ադրբեջան։ Եվ այնտեղ ինչ որ բանակցություններ են տեղի ունենում եւ շատ հետաքրքիր process-ներ։ Հայտարարության մեջ օրինակ սովորաբար ես սպասում եի տեսնեմ ինչ արդյունք են։ Իմ մոտ տպավորությունն է որ ինչ որ բարդ բանակցություններ են այնտեղ գնում, բայց արդյունք դեռ չկա, որտեվ եթե մենք լսենք աղքատիկ էր, բավականին աղքատիկ էր։ Ես ամերիկյան լրատվամիջոցներից վերցրեցի տեղեկատվությունը։ Ես նայել եմ, այո, ես ուղիղ նայել եմ անգլերենը, երկուսի ելույթը։ Հետաքրքրական է, որ ընդհանուր տենց ավելի շատ ինչ որ իրար կոմպլիմենտ անելու բաներ։ Եվ այո, ինձ երկու հարց կար մտահոգող, մեկը ռազմական մատակարարումները Ադրբեջանին, երկրորդը բարձր տեխնոլոգիական ոլորտը, որտեղ դա շատ կարևոր է, Ադրբեջանը ակնհայտորեն հավակնություններ է դրսևորում այս ուղղությամբ, հա։ Այդ առևտրի մասին այդ լոլոները բարձր ճանապարհ բացենք, փակենք, Ալիևը դել Ասիայից էլ Եվրոպա տարավ, բերեց արդեն, չգիտեմ, արդեն հարստացավ եւ այլն։ Բնականաբար իր նավթային հարաբերությունը շեշտեց Ալիևը
որտեղ 16 երկրի ուրեմն նավթամատակարարում 11 երկիրը ՆԱՏՕ-ի անդամ են եւ այսպես շարունակ։ Դեպենսն էլ ընդգծեց, որ միակ պետության ղեկավարն է Ալիևը, ով սերտ համագործակցում է եւ Թուրքիայի եւ Իսրայելի հետ։ Այո, շատ ճիշտ նկատեցիք, դա էլ հետաքրքիր մեսիջ էր։ Այստեղ շատ հետաքրքիր process-ներ է կատարվում եւ երբ որ մենք շեշտում ենք, որ Իսրայելի գործոնը դառնում է ել ավելի կարեւոր մեր տարածաշրջանում։ Գալիս է Միացյալ Նահանգներ Թրամփի հետ հանդիպման օդանավակայանից։ Այո, ընդ որում մեկ շաբաթ շուտ է գալիս։ Նեթանյահու 18-ին պետք է լիներ այցը, եթե չեմ սխալվում, տեղափոխել են 11-ին, եւ սա նաեւ ենթադրում կապված է իրանական գործոնի հետ, որովհետեւ տեսեք, այդ թեման լավ չշեղվենք, ես հիշեք, ես կարևոր բանը պետք է ասեմ։ Հիմա տեսեք ինչա կատարվում։ Այսինքն հայտարարության մեջ Ալիևը կրկնեց երկու բան, այսինքն հուսադրող է կամ այսպես բառը երևի լավ հուսադրող է ասենք մոտավորապես այս տրամաբանության մեջ ԱՄՆ-ի հետ այսինքն առաջիկա ռազմական համագործակցության գաղափարը հեռանկարը, հա, եւ բարձր տեխնոլոգիաների հետ կապված AI-ի եւ այլն մենք նախնական համաձայնություններ ունենք ԱՄՆ առաջատար ինչ որ ընկերությունների հետ, հա, դատակենտրոն են ուզում կառուցեն ինչպես Հայաստանում։ Մենք տեսնում ենք, որ Հայաստանում աշխատանքները շատ արագ ու ակտիվ հա սկսվել են։ Դե ես ուզում շեշտեմ, որ Ադրբեջանը մի անգամ ասել եմ եւ շատ կարեւոր ինսայդ է, որ Ադրբեջանը մեր ձեռքից ուզում է վերցնի այդ արտոնությունը, այսինքն մեր ձեռը ոչ մի բան չթողի այդ իմաստով, բայց ոնց որ տեսնում ենք, այնտեղ հարցեր կան։ Եվ ակնհայտորեն չհայտարարվեց որևէ կոնկրետ արդյունք։ Այսինքն այս պահի դրությամբ սա հետաքրքրական էր, այսինքն մենք կարող ենք եզրակացնել մի բան, այս հələ որ այս պայդրությամբ, որտեղ ինֆորմացիան շարունակում է գալ, կարող է մի բան ավել գա։ Այս պահին ինչ որ ես տեսա, այդ ասուլիսը լսեցի իրանց, իդեպ այնտեղ չգիտեմ, հետաքրքրական մի բան ասեց, այդ Իսրայելի հետ որ շեշտեցիք, ասեց դուք միակ լիդերն եք, որ կարող եք համ Իսրայելի, համ Թուրքիայի հետ հարաբերություն, դա կամ ասեց նրանից, որ դուք լավ ուտելիք ունեք, լավն է ուտելիքը, կամ ասեց մենք որը մենք այսօր կփորձենք հետո, կամ ասեց դուք շատ շարմով, այսինքն շարմ համայի, չէ, երևի, չգիտեմ, շարմոց, լավ շարմով մարդ եք, ասեց եւ հա, Ալիևի մասին ասեց, ես կարող եմ փաստել, որ դուք շարմով մարդ եք։ Տիկնոջ մասին էլ ինչ-որ բան ասեց։ Տիկնոջ մասին ասեց հետեւյալը, ասեց, որ բանը, ես գիտեմ, որ ձեր տիկինը նաեւ փոխնախագահն է, եւ ես չեմ ուզում, որ դե ինչ-որ բան ակնար, այսինքն ինչ-որ բան դա ասի ձեր կնոջ, այսինքն գիտեք ինչ իմաստով, կոպիտ ասած, որ երևի թե ենթադրում եմ այն իմաստով ասեց, որ ես չեմ ակնարկում, որ քո տեղը զբաղացնի կամ ինչ-որ sense մի բան հումոր արեց Ալիևը։ Ամերիկացիները ասում էին հումոր, ծաղր, չգիտեմ։ Ահա, դե այսպես կարա եւ հումորը լինի եւ ծաղր, այսինքն շեշտելով այդ ավտոկրատիզմը, հա, այդ երկրի, հա։ Հա, այդ էլ կարող է լինի։ Տեսեք, այս պահի դրությամբ չեմ ուզում առաջ ընկնել, որտեվ իրականում շատ ավելի խորը process-ներ է տեղի ունենում։ Նույն trip-ի հետ կապված դրա տնտեսական նշանակությունը եւ տնտեսական նպատակահարմարությունը կոնկրետ հարցականի տակ է լրջագույն, որտեվ այնտեղ մենք գիտենք, որ Ալիևի հույսերը Չինաստանի հետ առևտուրներ, որը Ամերիկային ձեռնտու չի, trip-ը ավելի շատ դարպաս է, քան ճանապարհ, իսկ Ալիևը դա ուզում է սարքի միջանցք։ Այստեղ հարցեր կան լրջագույն։ Եվ երկրորդը Իրանի հետ լարվածության պարագայում, այսինքն մենք հասկանում ենք, չէ՞ ինչ է հիմա կատարվում հարավում, այսինքն Իրանի հետ կապված։ Այս անորոշության պարագայում բազմաթիվ հարցեր են առաջանում Միացյալ Նահանգների ուրեմն նպատակների հետ կապված կոնկրետ հիմա Հայաստանի եւ Ադրբեջանի, որովհետեւ Իրանը համարվում է լրջագույն, այսինքն Ամերիկան ցենց մեծ թափով, եթե մենք դա շատ պրիմիտիվ պատկերացնենք, դուք զգում եք ինքը գնում է արևմուտքից դեպի արևելք, ցենց կամած, այսինքն դեպի Չինաստան է գնում, հա։ Հիմա Իրանի հարցը լուրջ հարց է, որը կարծում եմ առանց դա լուծելու ճանապարհներ բացել, հանգիստ, ասենք, այս իմաստով process-ները արագացնելը բավականին բարդ կլինի։ Նաև 35-ին նոր խմբականակ է մեկնել այնտեղ, բայց հիմա մենք պետք է գնանք փոխաստային դեպքեր։ Հա, հիշեմ, այդ Իսրայելի պահով ասեմ ճիշտ է։ Armflix հարթակում անընդմեջ նորությունները կարող են զարմացնել, բայց դրանք իրականություն են։ Այսուհետ Armflix-ի օրացուցային հրապարակումներ նոր կոնտենտի վերաբերյալ միայն փետրվար ամսվա նորություններն են։ Կայսրության թևերը երրորդ եթերաշրջան նկարահանված 3 երկրում՝ Հայաստան, Ռուսաստան, Միացյալ Նահանգներ։ Վերջին վկան նկարահանված Միացյալ Նահանգներում։
Հատ ծյոծյա նկարահանված Միացյալ Նահանգներում։ Իսկ անակնկալները շարունակական են։ Միացեք Armflix-ին եւ լրացրեք ձեր ժամանցը բացառիկ ֆիլմերով։ Միայն Armflix-ում յուրաքանչյուր տարիքի հանդիսատեսի համար։ Armflix, լավագույն հայկական մեդիա հարթակ աշխարհասփյուր հայության համար։ Վերլուծություններն են շարունակվում մեր տաղավարում եւ Իսրայելի Նեթանյահուի այցին։ Այո, Նեթանյահուն մի շաբաթ առաջ եկավ, այո, մի շաբաթ առաջ եկավ, ինչու տեսեք, Ամերիկան Թրամփը ահռելի նավատորմ է այնտեղ կանգնացրել, ահռելի ուժ է կուտակել, բանակցություններում ակնհայտորեն իրանցիները չեն զիջում, չնայած Թրամփի լավատեսությանը, եւ տպավորություն սկսեց ստեղծվել, որ Թրամփը ուղղակի էլի այտենց խոսքը չէ, տակո Թրամփ չիկեն նորից այդ բանը, այսինքն բան, Թրամփը նորից խուսափում է, էլի, հա, տակո են հապավում է, տակո են ասում, մի խոսքով։ Ուրեմն եւ այս իմաստով Իսրայելից եկան լուրեր, որ եթե Թրամփը չհարվածի, Ամերիկան չհարվածի, իրենք կարող են ավելի շուտ հարվածել, որովհետեւ իրանք չեն կարող թույլ տալ մինչև Իրանի բալիստիկ կարողությունները վերականգնվեն եւ մեկ էլ այդ ֆոնին մի շաբաթ առաջակցվում Նեթանյահուի այցը ամսի 11-ին եթե չեմ սխալվում վաղը պետք է լինի եւ այստեղ շատ հետաքրքիր զարգացումներ կարող են լինել այդ հանդիպումից հետո ինչա կատարվելու իրավիճակը այսպիսին է, որ իրանցիները չեն զիջում եւ եթե Թրամփը նորից ինչ-որ բան չմտածի, ինչ-որ փախնելու մեխանիզմներ, այսինքն չստացվի, որ ինքը այդ ամեն ինչը արել էր բլեֆի համար, հա, ենթադրում եմ, որ Նեթանյահուի բանակցությունից հետո այդ շատ էր կախված, այսինքն փորձեց ուժը ցույց տալ, որ իրանցիներին բերի բանակցությունների սեղանի մոտ, ուղղակի դա իր ռեպուտացիայի վրա ծայրահեղ վատ կազդի։ Իրանը հայտարարում է մինչև բոլոր պատժամիջոցները չհանեն, իրենք կշարունակեն Իրանը մինչև վերջ ինքը ինքը ընդհանրապես ասում է շատ հարցերի շուրջ չեն բանակցելու, այնտեղ ոչ մի պրոգրես չկա, իրականում ոչ մի պրոգրես չկա։ Ռուսաստանը այստեղ ինչ գործ ունի։ Ռուսաստանը որևէ գործ չունի, Ռուսաստանը իր բանակցություններով է զբաղված, բնականաբար Ռուսաստանը ու Չինաստանը տակից Իրանին, այսպես ոգի են հաղորդում։ Չինաստան այցը ապրիլին է, չէ՞։ Այո, Ռուսաստանը դե ակնհայտորեն Չինաստանը ասում են արդեն աջակցում է Իրանին ամեն կերպ անում է, որ անգամ Չինաստանը հայտարարեց, որ ինքը աջակցում է Իրանի խաղաղ ծրագրի միջուկային, որը անթույլատրել է, որտեղ դու սահմանը չես կարող իմանաս միջև որտեղ է խաղաղ, որից հետո էլ խաղաղ չի։ Այսինքն ստեղ արդեն լուրջ զարգացումներ, ընդհանրապես այդ միջուկային ծրագրերի հետ կապված այսօր ժամանակ չենք ունենա խոսել, New Start-ի հետ կապված լուրջ զարգացումներ է գնում։ Իմիջիալից այդտեղ Ռուսաստանը ամենատուժող կողմն է դառնում եւ ըստ էության Ռուսաստանը այսպես ինքան թույլ վիճակում է, որ ինքը հիմա ուղակի ձև բռնելու մեջ է։ Լավրովը արդեն այսքանից հետո ոռնում է, որ ոնց որ թե Ամերիկան լավ չի ճնշում Ուկրաինային, որ մեր հետ պայմանագիր կնքի։ Դուք պատկերացնում եք 4-րդ տարվա պատերազմից հետո Պուտինի հույսը այն է, որ պետք է Ամերիկան ճնշի Թրամփին, որ Ուկրաինան գնա համաձայնության։ Դա կներեք Զելենսկիին, այո, շնորհակալություն, որ ուղեցիք, որպեսզի բանը գնան համաձայնության։ Աշխարհի երկրորդ բանակն էր։ Պատկերացնեք ինչա տեղի ունենում։ Այսինքն արդեն բողոքում է, որ Անկորիջի պայմանավորությունները ոնց որ թե խախտվել են։ Այսինքն այդ որ ուրախություն, ես ուղղակի ապշում եմ դրանց տրամաբանությունը, գիտեք, հետաքրքիր է, որ ուրախությունից եք դուք հույս դրել, կամ այդ որտեղից, այդ որ օրվանից ասենք Թրամփը թուլերին սկսում է։ Մենք նախորդ անգամ կիսատ մնաց այդ խոսակցությունը պաշտպանության նոր նախարարի հետ կապված Ուկրաինայի։ Այո։ Եթե կարծում եք կբավարարականացնի ժամանակը։ Ես ասեմ, ես չեմ հիշում կոնկրետ որ մասի հետ է կիսատ, չեմ հիմա մտաբերի, բայց այնտեղ գնում է բարձր տեխնոլոգիա, Starlink-երի հետ կապված պատմություններ, իրենք անջատեցին ռուսական Starlink-ները, հիմա իրենց անօթաչուները չեն կարողանում ավելի խորքերը թռնեն Ուկրաինայի, ասենք թիկունքը դա շատ կարևոր է, խորը թիկունք չեն կարող գնանել եւ ակտիվորեն հիմա աշխատում են նոր տեխնոլոգիաների վրա 10 երկրում Ուկրաինան անօթաչուներ է պատրաստելու 10 երկրում ամերիկյան իր դրոնների տեխնոլոգիան կատարելագործում է ուկրաինական փորձի եւ տեխնոլոգիաների վրա, որտեղ ամերիկյան դրոնները իրենք թանկ էին ու ծանր եւ կյանքը ցույց տվեց, որ իրանք ամերիկացիները ավելի շատ կենտրոնացած էին փոքր անօթաչու ինքնաթիռներ պատրաստելու վրա, այսինքն ըստ էության Boeing-ը պատրաստում ուներ 8-10 թվականից ինքը ունի հզոր բավականին այսպես բայց դրանց ճիշտ է այդտեղ էլի stealth-ը տարբերակն է որ կարող է դժվար հայտնաբերվի եւ այլն բայց դրանք շատ թանկ են իսկ Ուկրաինայում պատերազմը ցույց տվեց որ այստեղ կարևորը քանակը օրինակ հիմա նույնն էլ Հայաստանի համար
շատ կարևոր է ունենալ մոտարապես 100-200 դրոն այս պահին պայստավորած, որովհետև իրական անվտանգությունը այսօր ինչպես ցույց տվեց նոր պատերազմը ժամանակակից, ավելի շատ փոքր եւ այդ փոքրի մեջ էլ գիտեք քանի տեսակի դրոններ կան արդեն, դրոն խփող դրոններ, ուղղաթիռ խփող դրոններ, չգիտեմ, ցամաքային դրոններ, այո, շատ ահավոր է զարգանում այդ ինդուստրիան, կայծակնային Ադրբեջանն էլ ցավոք սրտի ներկայացրեց բավականին լուրջ դրոնային տեխնոլոգիաներ ունի, որում ինքը ցավոք սրտի համատեղ է արտադրում եւ չինացիների եւ իսրայելական տեխնոլոգիաները ըստեյության փաստորեն երևի է։ Տեսեք, այս խնդիրները աշխարհի Թրամփի ներգրավվածությունը եւ այսօր Ամերիկայում էլ Թրամփը խնդիրների առջեւ է կանգնած, այսօր ասում էր, որ ընտրություններին պետք է մենք անպայման հասնենք նրան, որպեսզի չկեղծվեն այս ընտրությունները, որտեղ Միացյալ Նահանգներում ընտրությունները կեղծվում են, կոչ է անում հանրապետականներին պահել 3 կանոն, դրանցից մեկը մարդը պիտի անձնագրով գնա, մյուսը պիտի անպայման քաղաքացիությունը ներկայացնի, որ ինքը քաղաքացի երկրի եւ այդ ֆոտո ID-ն է, որ անդադ ուզում են, այո։ Ընդ որում ասեմ ձեզ, ֆոտո ID-ի գաղափարը բնակչության մեծ մասը սատարում է, որ անպայման անձը հաստատող, որտեղ նահանգներ կան, որտեղ չի պահանջվում, կարծես թե։ Ինձ էլ ճիշտ ասած անկեղծ թվում, բայց ընդհանուր առմամբ մենք հասկանում ենք այդ Ջորջիայում FBI-ի, ուրեմն մենք այդ մասին էստեղ խոսել ենք, որտեղ այդ քվեատերթիկները քանի անգամ ստուգվել են, որտեղ հակառակը Ջորջիայում կասկած կար, որ Թրամփը զանգել էր եւ ասել էր ինձ ապահովի 11000 չգիտեմ ինչքան ձայն, հա, հիշում եք այդ պատմությունը։ Եվ հիմա ըստ էության ուրիշ բան է կատարվում։ Թրամփը լավ հասկանում է, որ այս տնտեսական վիճակով այս իրականության մեջ հանրապետականներ պարտվում են։ Ինքը բացահայտ ասում էր այդ մասին, որտեղ տեսեք Տեխասի Եթե չեմ սխալվում 9-րդ դիստրիկտում Տեխասի սենատի ընտրությունների ժամանակ մենք այս մասին էլ չենք խոսել, բայց կարևոր բան տեղի ունեցավ։ Դեմոկրատները հաղթեցին։ Ճիշտ է, այնտեղ էլի շարունակում է հանրապետականները մեծամասնություն ունենալ, դա հանրապետական նահանգ է, չէ, կոնկրետ Տեխասի սենատում, այս Տեխասը, որ լրիվ կարմիր նահանգ է, այնտեղ սենատի ընտրություններում թափուր տեղի համար հաղթեց ուրեմն դեմոկրատը եւ հաղթեց բավականին լուրջ առավելությամբ, եթե չեմ սխալվում, եթե հիշողությունս չդավաճանի 14%։ Եվ դուք հիշում եք, մենք միջև էլ ներկայացրել ենք, որ նահանգապետներ, որ նահանգներում քաղաքապետ եւ այլ, քանի տեղ ընտրվեցին դեմոկրատներ։ Ինքը այս տենդենսը տեսնում է եւ այս տենդենսը կարող որտեղ այս խառնաշփոթ քաղաքականությունը ամերիկացիների սրտով չի, ամերիկացիները ավելի շատ հստակություն են ուզում եւ տնտեսական եւ գուցե արտաքին քաղաքական, հա, եւ դժվար ընկալելի եւ մի բան ինքը նաեւ հիշում եք հայտարարեց հանրապետականների հավաքի ժամանակ, որ եթե իրանք ստանան մեծամասնություն, իրանք ինձ իմպիչմենթի են ենթարկելու։ Գիտեք այդ հայտարարությունը։ Այսինքն ինքը հիմա լուրջ մտավախություն ունի, որտեվ եւ ինքը ըստ էության հակառակ process-ն է անում։ Ցավոք սրտի այդ ընտրությունների կեղծման տակ ինքը ուզում է վերահասկի ընտրությունները։ Իդեպ եւ նաեւ այդ պատճառով որոշ նահանգների ցուցակները ուզում է, որպեսի ցուցակները նահանգներին է պատկանում, չէ՞, ինքը ուզում է տիրապետի մի շարք նահանգների, մի քանի տասնյակ նահանգների ավելի շատ ուզում է ազգայնացնի, այսինքն ոնց ասենք, երևի ազգայնացնի, այսպես ասենք, հա, որպեսի կենտրոնը տիրապետի այդ ցուցակներին, բայց այդպես ընդունված չի եղել Միացյալ Նահանգներում, դա նաեւ ասում են սահմանադրության հետ է խնդիր առաջացնում, որովհետեւ ինքը հասկանում է, որ ինքը խնդրեմ ունի լուրջ նոյեմբերի ընտրություններին։ Եվ արտաքին քաղաքականության ոլորտում հաղթանակը մի քիչ կողացնի վիճակը երևի, բայց այս ամեն ինչի ինքը փորձում է, այո, եւ այդ իմաստով այո, խոսում էին, որ միջև ամառուզում է Ուկրաինայի հարցը լուծի։ Շնորհակալություն։ Մեր ծրագիրն այսօր էլ ավարտվեց, հարգելի հեռուստադիտողներ, ցտեսություն, կհանդիպենք վաղը։ Հաջողություն։ ARTN լուրերի հովանավորն է FIBI ընկերությունը։